Կանում ես այնպես ծանր ու վիթխարի ասես աշխարհն է շալակած տանում։ Մարդ կա աշխարհն է շալակած տարում, մարդ էլ կա ելել է շալակն աշխարհի։ Նա ով ելել է շալակն աշխարհի։ Աշխարհում երբեք թաստեղ չի քնում։ Գիտի թե ում հետ եւ ուր է գնում, ում մեռելին է անարցունք լալիս, ում խոսքի վրա ստից ծիծաղում, ում հետ դինջ նստած նարդի է խաղում։ Հարկ եղած դեպքում եւ տանուր տալիս։ Վերից է նայում ցածում կանգնածին, չի նայում երբեք ներքև ընկածին։ Երև կանգնածի աղջկան, որդու։ Սիրուն անգամ։ Ու քարտուղարին ոնց է քսմսվում ու շողը քարտում։ Որտեղ մի պատար չաղ ու յուղալի, կանգնած է այնտեղ նա երկյուղալի։ Հեշտ զրպարտում է, երբ տեղն է գալիս։ Նույն հեշտությամբ էլ իր մեղքն է լալիս։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից եւ որդուց ավել աշխարհում նա իր աշխարհն է սիրում։ Նա այնտեղից շահն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, նա պատմության մեջ իր դարն է սիրում։ Սուտ է, նա դարի ավարն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում։ Սուտ է։ Նա միայն իր փորն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, գաղափարական իր հորն է սիրում։ Սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում։ Թանկ չէ ոչ որդին եւ ոչ էլ թողը։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում նա իր աթոռը։ Աթոռն է սիրում ու դրան տիրում։ Ցանկացած գնով ելնում է նա վեր։ Փորձում է թրջել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում է այսպես ու տարեց տարի, ելնում է այսպես շալակն աշխարհի։ Մարդկա աշխարհն է շալակած տանում, Մարդ կա ելել է շալակն աշխարհի։ Գեղեցիկ չէր։ Ես էլ գերված տարված չէի։ Կար պաղ գինի միայն ու նույնքան պաղ զրույց։ Ոչ ես ոչ ինքը սիրահարված չէի։ Ու ոչ էլ խոսում էինք հիմար սիրից։ Հետո ինչպես եղավ ու տաքացավ գինին։ Ու տաքացավ խոսքը։ Ու տաքացավ։ Ինչքան խմեցի ես ասած անուշ լինի, ինչքան խմեցի ես այնքան գեղեցկացավ։ Այնքան գեղեցկացավ, որ չեմ հիշում հիմա, թե մինչև այդ ինքն իր ինչին էր նման։ Հետո երբ դուրս ելանք, թվաց թե նա շրջազգես չի հագել, այլ փոթորիկ։ Հետո փոթորիկն այդ տեղափոխվեց իմ մեջ, հետո փոթորիկն այդ փոխանցեցի նրան, իմ մատների միջոցով իր թևին։ Ու փոթորիկն այդ մեզ երկուսիս քշեց, թավալ գլոր տարավ չգիտեմ ուր, բանալիով ջարդեց ինչ-որ մի դուռ։ Ու քանի որ արդեն հոգնած էր շատ, փոթորիկը պարկեց մահճակալին։ Հսկա փոթորիկը նեղլիկ մահճակալին, որպեսզի մի քիչ հանգստանա։ Եվ Հանգստացավ, երբ որ առավոտն էր բացվում։ Հիմա կանգնած այդ նույն մահճակալի դիմաց, փոթորքի հետքերն եմ զննում ու տնտղում։ Ոչ անկողն ու վրա, այլ իմ ներսում։ Հիմա մինչև ծունկս խրված ինքս իմ մեջ, ինչպես ծառը հողում ես ճոճվում եմ տեղում։ Մեջը սկսում են արմատ ձգել և ծառային մտքեր, ծառի մտքեր։ Ու ես ծառի նման չեմ կարենում լքել այն տեղը, ուր տնկված եմ։ Հիմա ինչպես պոկ եմ։ Ինչպես ինքս պոկ եմ ինձանից ու վեր կենամ գնամ քայլող ծառի նման։ Ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Իսկ որն է չափը։ Ով է սահմանել։ Ով է այդ չափը չափել ու կտրել։ Ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Իսկ ես ուզում եմ նվիրվել անչափ։ Ուզում եմ տարվել ու սիրել անչափ։ Եթե ուրախ եմ, ճճալ եմ ուզում։ Տխուր եմ,
Անզուսպ լացել եմ ուզում։ Չեմ ուզում տրվել չափին գեղեցիկ։ Չափի մեջ ձևված կեղծավոր մարդիկ ամենուրեք են։ Չափով են խոսում, չեն անկեղծանում։ Չափով են ժպտում կամ ուրախանում ու մտածում են չէ, շատ ժպտացի, դե երես կտամ, ավելի լավ է չափավոր խնդամ, չափավոր սիրեմ, չափավոր ներեմ, հոգնել եմ այդ կեղծ չափից ու ձևից, այդ չափավոր ու անվերջ չափչփող, չափված ու ձևված արարածներից։ Այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչ նազանքով, երազանքով, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, լույսը, մինչև լույս չեն մարել այս ձեռքերը, առաջնեկն է երբ որ ծնվել, նրա արդար կաթով սնվել, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկանք կրել, հոգս են տարել այս ձեռքերը, ծով լռությամբ, համբերությամբ, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք պարզված սյուն են դարել այս ձեռքերը, որ չփլվի իր տան սյունը, որդին կռվից դառնա տունը, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան հետ նոր ուժ գտած, քար են շրջել, սար են շարժել այս ձեռքերը, ինչ էր չարժեն այս ձեռքերը, նուրբ ձեռքերը, սուրբ ձեռքերը, եկեք այսօր, մենք համբուրենք որդիաբար, մեզ աշխարհում ծնած, սնած, մեզ աշխարհում շահած, պահած, մեզնից երբեք չկշտացած, փոշի սրբող լված կանող, անվերջ դատող, անվերջ բանող այս ձեռքերը, թող որ ճաքած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաս ձեռքերը։ Ես օգնեցի բոլորին, ես ինձ միայն չօգնեցի, կորով տվի ամենքին, միայն ինքս օգնեցի, խորհուրդներով իմ խելոք խելք հավաքած գնացին քանիսը կյանքում, ես էլի գիժ մնացի, ով հանդիպեց ստացավ մի թաս գինի ինձանից, լոկ ես գինի չմպեցի իմ սեփական հնձանից, ինչ եմ եղել ողջ կյանքում, հարսանքավոր ու քավոր,
Մինչ ամենքից ավելի ինձ էր օջախ հարկավոր։ Վստահեցին ոմանք ինձ, հոգիս դարձավ գաղտնարան։ Վստահեցի շատերին գաղտնիքս առան ու տարան։ Ու զղջում եմ ես մի պահ, սեր ու բարիք եմ ծրել, մինչդեռ պետք էր սեր հայցել, իսկ բարիքը վաճառել։ Ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած։ Ծնվում են նրանք ճիշտ ժամանակին եւ ժամանակից առաջ են ընկնում։ Դրա համար էլ չեն ներում նրանց։ Անտոհմ չեն նրանք կամ անհայրենիք, հասարակ հորից ու մորից ծնված։ Սերում են նրանք եւ այն վայրենուց, որ էլ չէր կարող ապրել քարայրում։ Սերում են նրանք եւ այն ծերուկից, որ նախընտրում էր քնել տակառում։ Սերում են նրանք եւ այն պատանուց, որ սիրահարվեց իր իսկ պատկերում։ Սերում են նրանք բոլոր նրանցից, որ սատանային հոգի են ծախում, միայն թե անեն մտածած նրանց։ Ինչ փույթ թե մեռնեն ժամանակից շուտ։ Անվնաս ինչպես հրդեհն արևի, անվտանգ ինչպես օգտակար լորդուն, վախ են ներշնչում պետություններին, ինչև իսկ իրենց կամքին հակառակ։ Արքաների հետ խոսում են դույով, եթե իհարկե լսում են նրանց։ Իսկ թե չեն լսում, մեկ է չեն լռում, կխոսեն անգամ իրենց կոշկի հետ, ով սահմանում է նոր օրենք ու կարգ, հայտարարվում է եւ օրենքից դուրս, բայց չեն վախենում նրանք չար մահից, ապրում են դժվար ու մեռնում են հեշտ։ Արդարության ահեղ ատյան, սրի պատյան, սիրո մատյան, միշտ հին նորին հայր։